Բարև ձեզ։ Եթերում Արեմության Հայաստանի հեռուստատեսությունը ներկայացնում աշաբաթվա լուրերի ամփոփիչ ծրագիրն Արցախի բարբառավը։ Կրվեն Դարդան Արցախ Ադրբեջանը 2015 բնակավայրը օկուպացրալ Արցախամիբ։ Աջակցինք Արեմության Հայաստանի պետական հեռուստատեսությանը։ Լիտվի նախագահը հայերի ցեղասպանության զոհերի հիշատակին հարգանքի տուր համատուցավ։ Մայիսի 28-ին համայնքի ներուժը փառատոնային են։ Ադրբեջանցիք Արցախը աղավնոշենում փորձում են էլեկտրասյուներ դինին։ Հայկական անգյունը թողում չի։ Արեմության Հայաստանը տեսարժան վայրերը՝ Սղերթի Բոտան Հովիտը։ 2026 սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը Արցախ Հանրապետության դեմ կռև է սկսել։ Ու արդյունքում Ադրբեջանը Արցախ Հանրապետության 118 համայնքներն լրիվ 2 համայնք մասնակի կամ ընդհանուր 215 բնակավայր օկուպացրել է։ Այդ բնակավայրերան մոտ 40,000 անձ բռնի տեղահանվել է։ Արցախ Հանրապետության մարդ ու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը տվյալներն ԱՀ ազգային ժողովում նա հրապարակալ։ Բռնի տեղահանված անձիկ բնակարաններին ներկայացած հալամխնդիրներունին տան վարձերը լեհանդի թինգիցնումն, ժողովրդը սոցիալական աջակցության ծրագրերը անհիմն դուսն մնամ, կորսված փաստաթղթերը վերականգնելի խնդիրն է կա ու նմանատիպ շատ հարցեր։ Հարգելի հայրենակիցներ, Արեմության Հայաստանը պետական հերոստատեսությունը ինքնագովազդավ չի զբաղվում։ Արեմության Հայաստանը ճակատագրավ մտահոգված հայրենակիցներ, սորմունք ավելի քան երբևիցե համախմբվելի կարիք ունենք։ Արեմության Հայաստանի հերոստատեսությունը այն հարթակնաշ տեղմունք կարինք շփվինք, յուրյուր ճանաչենք ու մեր պատմական հայրենիքի մասին տեղեկություն ստանանք։ Եկեք միասին արդարության վերականգնման հետի պայքարինք, միասին մունք ավելին կարինք անինք։ Պաշտոնական այցով Հայաստան եկած Լիտվայի Հանրապետության նախագահ Գիտանաս Նաուսեդան Երևանը քաղաքապետ Հրաչյա Սարգսյանին ուղեկցությամբ Քեցալաթի ձեռնակաբերդա հուշահամալիրը, մեծ եղեռնի զոհերի հուշարձանին ծաղկե պսակա տիրալ, անմար կրակին կողքին էլ ծաղիկներա տիրալ։ Լիտվայի նախագահը հայերի ցեղասպանության թանգարանն էլա քեցալ, հետո էլ հուշահամալիրին ծառուղումը ծառա տնգալ։ Մայիսի 28-ին ժամը 3-ին Վեդի համայնքա Ուրցածորա Տափի Բերթումը համայնքի ներուժը անունով փառատոնային են։ Նպատակը հատկապես ջահիլներին շրջանումը հայկական ղաշենք ծեսերն ու ավանդույթներն վար պահելն է։ Հայտնումնք ծես, վերփառատոնը ժամը 3-ին է սկսվելու, ժամը 8-ին էլ ներմրախմբին համերգնային են։ Ադրբեջանցիք աղավնու շենումը էլեկտրասյուներ տիննան չն, շենին կողքի սարերումն են տիննան։ Սրամասին լրագիր Էմինի հետ զրույցումը ասալ է աղավնու համայնք ղեկավար Անդրանիկ Չավուշյանը։ Պատասխանատու մարդկանցի հետ պայմանավորվալնք ու կոնֆլիկտը հաշվի առնելով առաջարկանք վեր էլեկտրասյուները շենան դյուս տինին, մեր առաջարկը ընդունալն, միտեղ փորձան են տինին, ասալնք չէ, ասալ է Չավուշյանը։ Արեմության Հայաստանը սղերտ նահանգ են Թաշբաշ քարանձավը Մինգելդելիքի Թաշ քրծը Բոտան կիրճին տիերի հատվածումն ընկնվում ու բնական գեղեցկությամբ զբոսաշրջիկների ուշադրությունը գրավում են։ Հայտնի է, վեր քարանձավը ժամանակին որպես ապաստան ծառայալ։ Քարանձավին կողքի մի մծ քրծ կա, վեր ժողովրդը թռիչքի քարն ասում։ Քարը տին ասում, որովհետև եկող ջահիլն է, մի քրծան է, մին քրծն լոկտամ, հանցու յուրած քաջությունը ապացուցին։ Սիրելի հայրենակիցն է, մեր հայրենիքին, Արեմության Հայաստանին ես տեսարժան վայրը կարե ձեր այցելության ու հաճույքին վայրերա մինը տարնա։ Մհենք Մխիթար Սեբաստացու անճարին խորան հոգևոր երկը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին, կտեսնվինք հաջորդ շաբաթ։